Տեկին Մինասյան գործող իշխանությունը այս պահին հայտարարում է, որ Կիրանցից անգամ 1 մմ հող չի զիջվում, այնինչ Կիրանցից քաղաքացիներն ասում են, որ իրենց տներն անցնում են Ադրբեջանին։ Ինչպես կմեկնաբանեք։ Հայաստանի Հանրապետության տարածքից 1 մմ հող չի զիջվում, և դա ապացուցվում է այն սկզբունքներով, որը ընդունել է Հայաստանի Հանրապետությունը սահմանազատման գործընթացի հիման վրա։ Մի փոքր կուզեմ բացեմ մեր քաղաքացիների համար, ինչ է նշանակում 1 մմ հող չի զիջվում։ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետության սահմանազատման հանձնաժողովները ընդունել են աշխատակարգ, ըստ որի Ալմաթայի սկզբունքների հիման վրա, պետք է տեղի ունենա սահմանազատում և սահմանագծում։ Մեր ընդդիմադիր գործիչները ասում են, որ Ալմաթան չի կարող ունենալ իրավական հիմք, որտև տակը քարտեզներ չկան օրինակ։ Ալմաթան ասում է, որ Խորհրդային Միության 11 հանրապետությունը, որոնք ստորագրել են հռչակագիրը, դառնում են ԽՍՀՄ իրենց վարչական տարածքներով, իրենց պետական սահմաններն են արդեն լինում։ Այդ սկզբունքով նշանակում է, որ մեր իրավազորության տակ գտնվող այն սահմանները, որոնք որ Հայաստանի Հանրապետությունն են պատկանել, դրանից 1 մմ չի կարող զիջվել։ Հիմա սահմանազատման ընթացքում տեղի ունեցել սահմանային ճշգրտումներ 76 թվականի քարտեզների հիման վրա, որոնք վերջինն են իրավազորությամբ, այսինքն դրանից վերևի թվերում չկան քարտեզներ, որոնք երկու պետությունները իրար մեջ ստորագրել են, հաստատվել են, ԽՍՀՄ Գերագույն Մարմնում հաստատվել է, և դրանք համարվում են իրավազորություն։ 76 թվից այն կողմ չկա։ Այդ քարտեզների հիման վրա տեղի ունենում սահմանազատում, և այն կետերը, սյուները, որտեղ տեղադրվում են այս պահին Կիրանցում, դրանք գտնվում են Հայաստանի Հանրապետության սահմանի ուղիղ վրա։ Իհարկե, այս ընթացքում, այս տարիների ընթացքում բնակիչներից որոշները ունեն այնտեղ տուն են կառուցել, բայց նորից եմ կրկնում, Կիրանցի տարածքից անցնում է Ադրբեջանին մեկ տուն բնակելի, կամուրջ, մեկ կիսակառույց տուն վագոն է կոչվում, և մեկ խանութ վագոն, որը որ էլի կարծեմ չգործող է։ Տներ, բնակավայրեր չեն անցնում, և այս շարքը բնակիչներին, ովքեր ունեն ազգականության իրավունքը, ամբողջությամբ փոխհատուցվելու է և ապահովելու է բնակիչների անվտանգությունը այդ տարածքում։ Տիկին Մինասյան, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ մենք հավատարիմ ենք քաղաքացիական օրակարգին և ցանկանում ենք ստորագրել պայմանագիր, այնինչ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ապակառուցողականը և Հայաստանի ամբողջ տարածքը համարում է արևմտյան Ադրբեջան, սակայն դրան պատասխան չի հնչում իշխանության կողմից, որն է պատճառը։ Բազմիցս պատասխան հնչել է ու շատ բարձր հարթակներում է պատասխան հնչել Ադրբեջանի ոչ կառուցողական մոտեցումների հարցում, բայց ես կարծում եմ, որ վերջին պաշտոնական հայտարարություններին պետք է անպայման ուշադրություն դարձնենք և տեսնենք այն դինամիկան, որը տեղի ունենում Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների դեպի ավելի կառուցողական մթնոլորտ գնալու կոնտեքստում։ Իհարկե, մեզնից որևիցե մեկը չունի այնպիսի մտայնություն, որ մենք ունենք հրեշտակ հարևաններ, բայց ցավը նրանում է, որ մենք պետք է կարողանանք առնչվել այդ հարցի հետ։ Ես միշտ ուզում եմ մեր ընդդիմությանը հարց տամ, ինչ առաջարկ ունեն, ինչ անել այդ դեպքում, եթե չգնալ բանակցությունների, չկառուցել այդ խաղաղության օրակարգը, չունենալ միջազգային դիրակատարների կողմից գոնե որոշակի ճնշում Ադրբեջանի վրա, ինչ այլ գործիքակազմ ունի ընդդիմությունը կամ այն մարդիկ, ովքեր քննադատում են խաղաղության օրակարգը, որ Հայաստանի Հանրապետությունը չներքաշվի հերթական անգամ պատերազմի մեջ և ունենա գոնե ավելի անվտանգ միջավայր։ Միջազգային երաշխիքներից խոսեցիք, սակայն այժմ տեղի ունենում ընդամենը տետ-ատետ շփում Հայաստանի և Ադրբեջանի միջև այս պահի դրությամբ, և սահմանազատման հանձնաժողովներն էլ հենց այդ սկզբունքով էին աշխատում, առանց միջնորդների և ըստիս առանց երաշխիքների։ Միջազգային երաշխիքներից չխոսեցիք, խոսեցի միջազգային դերակատարներից։ Գիտենք, որ միջազգային կառույցները և բազմաթիվ երկրներ աջակցել են և ողջունել են Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացը հենց Ալմաթայի հռչակագրի հիման վրա, և կարծում եմ, որ դա լավագույնն է, որ կարողայինք այս պահին իրականացնել։ Այլ հարցը, ինչ երաշխիքների մասին են խոսում մեր ընդդիմախոսները։ Ես միշտ ուզում եմ այդ հարցը տալ այս աշխարհակարգի վիճակում և այս տեկտոնական շարժումների ընթացքում, ինչ երաշխիքներ կարող ենք տալ
մենք կամ ինչ երաշխիքների մասին է խոսքը եղել երբևիցե։ Օրինակ, ինչ պետք է ասենք, այս ինչ պետությունը երաշխավորում է մեր անվտանգությունը, մենք չենք ուզում հույսներս դնենք այլ պետության վրա։ Մեր երաշխիքները մեր լեգիտիմությունն է, մեր երաշխիքները մեր սահմանապազորդներն են, մեր երաշխիքները մեր զինված ուժերն են։ Ու մեր դիվանագիտությունը, այդ ամենի համակցությունը պետք է տա անվտանգության երաշխավորություն։ Եվ դա ամենօրյա աշխատանք է, չի լինում մեկ թուղթ ստորագրված երաշխիքով և մարդկանց այդ թղթերն էլ այսօր տեսնում ենք, որ բազմիցս խախտվում են և պետք է ընդամենը մենք մեր աշխատանքով կարողանանք ապահովել այդ անվտանգության երաշխավորությունը։ Տեկին Մինասյան, Բաքվում գտնվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության Եվրոպեն Վարդանյանի կալանքները երկարաձգվել են ևս 5 ամսով։ Ինչ է անում իշխանությունը նրանց հետ բերելու համար կամ առհասարակ ինչ աշխատանք է տարվում այդ ուղությամբ, քանի որ մենք տեսանելի աշխատանքից ոչինչ չենք տեսնում։ Շատ լավ հարց եք տալիս, բազմիցս ուզեցել եմ անդրադառնալ այս հարցին։ Նորից մեր ընդդիմությունը պարբերաբար շեշտում է, որ գերիներ կամ Բաքվի բերդերում և այս իշխանությունը ոչինչ չի անում։ Ես վերջերս թվեր եմ ուզել, կհրապարակեմ անպայման, թե մենք այս տարիների ընթացքում ինչքան գերի ենք ունեցել, ինչքան ենք հետ բերել, և այդ ընթացքում ամեն անգամ, երբ շեշտադրում է արվել, ինչ է անում այս իշխանությունը, ինչ է անում այս իշխանությունը, այս իշխանությունը լուր աշխատում է։ Բացի լուր աշխատելուց, եթե դուք դիտարկեք մեր միջազգային գործընկերների հետ, անգամ պարլամենտական ֆորմատում, խորհրդարանական վեհաժողովներում մենք քանիցս ենք բարձրաձայնում այդ հարցը, ամեն օրյա ռեժիմով ցանկացած օտարերկրյա պատվիրակության հետ հանդիպման ընթացքում միջազգային կազմակերպություն կլինի, խորհրդանական վեհաժողովներ կլինեն, տարբեր երկրների գործընկերներ կլինեն, բոլորի հետ մեր առաջնային օրակարգում դրված է գերիների հարցը։ Եվ չտեսնել այն, որ այս տարիների ընթացքում բերվել են 100-ից ավել գերիներ, և այժմ Բաքվի բանտերում կա, կարծեմ, եթե չեմ սխալվի, 23 հոգի, որոնց մասին մենք պարբերաբար քննարկումներ ենք իրականացնում մեր միջազգային գործընկերների հետ, մենք ամեն ինչ անելու ենք, որ նրանք նույնպես վերադառնան Հայաստանի Հանրապետություն։ Ինչու այդ հարցը ամեն դեպքում ավելի բարձր չի հնչում, քանի որ Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության մասին բավական շատ են խոսում միջազգային այլ մամուլի ներկայացուցիչներ, սակայն Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից այդ հարցը առաջնային որպես չի դրվում։ Ես միջազգային մամուլի դեր Հա, հասկացա։ Չէ, խնդիրը ուրիշ տեղ է ստեղ։ Մենք երկու տարբերակ կա Ադրբեջանի հետ աշխատանքի։ Մեկը անընդհատ իրար հակադարձելով և թունոտ խոսքեր ասելով հանրային դաշտում բանակցություններ վարել, մեկը լուր աշխատել իրար հետ։ Երկրորդ տարբերակում ավելի արդյունավետ է եղել, որովհետև մենք տեսանք դեկտեմբերին ինչքան մարդ կարողացավ հետ վերադառնալ Հայաստանի Հանրապետություն, ընդամենը լուր բանակցությունների շնորհիվ։ Մենք պետք է չդարձնենք գերիների հետ վերադարձը քաղաքական դիվիդենդների և քաղաքական ներքաղաքական խոսույթի մի մաս։ Մենք չենք կարողանում ընկալել այդ մարդկանց ընտանիքների հոգեվիճակները, նրանց հոգեվիճակները։ Իրապես ասում եմ, եկեք զերծ մնանք այս հարցը շահարկելուց, որովհետև երբ մեր ընդդիմադիր գործընկերները ուզում են տեսնել այն աշխատանքը, ինչ որ մենք իրականացնում ենք գերների հետ կապված փակ ֆորմատներում միջազգային գործընկերների հետ հանդիպմանը, իրանք ականատեսն են լինում դրա, և դրանից հետո դուրս գալու ասել իշխանությունը ոչինչ չի անում, արդյունքը չի բավականացնում ոչ մեկին, բայց արդյունքը չէր բավականացնում մեկ տարի առաջ, և ավելի շատ էին այդ մարդիկ։ Պարբերաբար աշխատանքի շնորհիվ պետք է ամբողջապես փակենք այս հարցը։ Տիկին Մինասյան, եւս մեկ հարց Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժումը այս պահին գտնվում է Երևանում և շարունակում է ակտիվ գործունեություն ծավալել և հայտարել են, որ պետք է սկսեն իմպիչմենտի գործընթաց։ Ինչ եք կարծում, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ինչ որ մեկը կստորագրի։ Բացառում եմ, մենք նման օրակարգ չունենք ընդհանրապես իմպիչմենտի մասին խոսել, մեկ։ Երկրորդը, ես կարծում եմ, նրանք անգամ ազգային ժողով չեն կարող, նիստեր չեն կարող մտցնել այդ նախագիծը, և հանրության համար, որպեսզի ավելի պարզ դառնա, ասեմ, մեր ընդդիմությունը կազմած է 35 անդամից, երկու խմբակցությունների միասին։ Նիստեր օրակարգը մտցնելու համար, այսինքն նախագիծը մտցնելու համար, անշտի 36 դեն, այսինքն ևս մեկին պետք է ունենան։ Պարոն Գաստանյանը հայտարել էր Իշխան Զաքարյանի միանալու մասին, բայց հայտարել էր, որ չի մերժել, և մինչև այժմ պարոն Զաքարյանից ոչ մի արձագանք չենք տեսել ու կարծում չի լինի։ Դա մեկ հարց։ Երկրորդ հարցը
ինչ նպատակ ունի իմպիչմենտի գործընթացը։ Շատ կարևոր է հասկանալ, որ եթե ընդդիմությունը չունենար այլ գործիքակազմ Հայաստանում իշխանության գալու, այսինքն այն սահմանական ճանապարհը, որ բոլոր երկրներում ընդունված է ընտրությունները, ես կասեի, լավ, մեր իշխանությունը ըստ ընդդիմության բանա, այնց դիկտատուրա է Հայաստանի Հանրապետությունում եւ նրանք ընտրությունների միջոցով չեն կարողանում անցնել, բայց մենք վերջերս ենք ունեցել 23 թվականին Երևանի դիմ ընտրությունները։ Մենք տեսել ենք, որ մենք չունենք մեծամասնություն, ընդհանրապես մի քանի ձայնի շնորհիվ, եթե այս իշխանությունը ուզենար կեղծել ընտրություններ կամ որից այլ լծակներ օգտագործել ընտրությունների ժամանակ, Երևանի դիմ ընտրությունների պատկերը այլ կլներ։ Մենք մեր ժողովուրդը տեսնում է, որ մեր իշխանության օրոք չեն կեղծվել ընտրությունները։ Ես չեմ հասկանում մեր ընդդիմության այն առաջ քաշած թեզը, որ պարբերաբար պետք է տորպեդահարել հանրությանը, անընդհատ մտնել սենց փողոցային պայքարների մեջ, նորից թունոտ խոսքեր, ատելության խոսքի գերաճ, բռնության կոչեր եւ նորից մարի շարժումը եւ ամեն անգամ ինչպես պետք է գործընթացից են խոսում։ Եկեք ընտրությունների մասնակցեք, հարգելի գործընկերներ։ Ատելության խոսքից մեկ մեջբերում անեմ, մեր այժմյան էկոնոմիկայի նախարարի կինը ցուցարարներից նկար էր հրապարակել եւ գրել է, որ նրանք անասուն են։ Եթե բռնության խոսք եւ ատելության խոսքի տարածել, ապա նույն համատեքստում այն ստիս։ Միանշանակ դատա պարտում ցանկացած բռնության խոսք ցանկացած մարդու կողմից։ Եվ ես ինքս բազմիցս շեշտել եմ, չեն հավատա մեր ընդդիմադիր գործիչները, բայց ես բազմաթիվ մարդկանց գրառումներ խնդրում, հորդորում եւ անձնական նամակներով դիմում եմ, որպեսզի իրենք ջնջեն ընդդիմադիրներին թիրախավորող, որովհետեւ այս ատելության գեներացիան եւ նմանատիպ խոսույթը քաղաքական պատասխանության մասին պետք է լինի, այսինքն եթե ես քաղաքական գործիչ, որը չէ գործընթացի լիդերը ինձ համարում, կամ օրինակ Վազգեն Գալստանյան, Բագրատ Գալստանյանը, որ իրան համարում է այդ շարժման լիդեր, ինքը պետք է այդ քաղաքական պատասխանությունը վերցնի իր վրա եւ ամբյոնից ոչ միայն անդադար հայտարարի, որ սա սիրո եւ համերաշխության պայքար է եւ զուգահեռաբար մարդկանց ասի տականքներ, մարդասպաններ, կամ այլ խոսույթ օգտագործի ոստիկանների նկատմամբ շատ կոպիտ խոսելաձև ունենա, այդ ամեն ինչի ներողություն ավարտեմ, այդ ամեն ինչի արդյունքը նաև պետք է լինի, որ պետք է հորդորի իր աջակիցներին, հորդորի եւ սաստի այն աջակիցներին, որոնք ոստիկաներին անընդհատ անվանում են թուրք, դավաճան, եկեղեցական սպասավորները, եկեղեցու սպասավորը կանգնում է ոստիկանին, ասում է դուք ների ծառան եք, Սատանայի ծառան եք։ Ես չեմ պատկերացնում իմ ուղեղի եւ հոգեկան աշխարի մեջ, որը իրապես մեր եկեղեցու հետեւորդը, չի տեղավորվում նման խոսույթը։ Ես հորդորում եմ մեր բոլոր աջակիցներին, ընդդիմության բոլոր աջակիցներին, գանք բովանդակային քննարկման դաշտ։ Ես երբևիցե չեմ ատում այն մարդուն, ով իմ կարծիքին չի։ Մենք գաղափարապես տարբեր դաշտերում ենք, բայց որպես հայ հասարակության անդամ, որպես ՀՀ քաղաքացի, մենք նույն դաշտում ենք, մենք չպետք է իրար ատենք։ Ոստիկանների բռնությունները հաստարեն արդեն մեկ այլ աստիճան, օրինակ լրագրողներին գցում են իրենք արդեն մեքենայի տակ։ Իրականում ես տեսել եմ այդ տեսանյութը, մի փոքր չեմ ուզում ճիշտ ասած առողական քննությունա գնում, չեմ ուզում դիտարկում անեմ այդ մասով, ես վերջերս կարծեմ ոստիկանապետերից մեկը հայտարարեց, որ առողական քննությունա գնում այդ մասով, բայց եկեք ընդունենք, որ լրագրողական ձեր հարգելով շատ ձեր աշխատանքը, բայց լրագրողական աշխատանքը մանավանդ այս խառնիճաղանջ փուլում, երբ ոստիկանություն եւ ցուցարներ բարերաբար ինչ որ բախումներ չասեմ, այլ որ հրահարումներ հրմշտոցներ են տեղի ունենում, լրագրողները միշտ աշխատում են ունենան այն ամենաթեժ կետերում եւ բնականաբար հնարավոր է ինչ որ sense փոքր դրվագներ լինեն։ Միանշանակ այն գործողությունները, որոնք ապացուցվել են կամ ապացուցվելու են ընդգծարարական քննությունների արդյունքում, որ ոստիկաները բռնուժեն կիրառելու դատա պարտել է, բայց նաև պետք է ցուցարարների կողմից, նա էլ է քաղաքական պատասխանության մաս, ցուցարարների կողմից չպետք է լինի այն հրոցը, ոստիկանի գլխարկն են գցում, ոստիկանին խփում են, ոստիկանին հայհոյում են, ոստիկանին վերջի բարերով վիրավորում են եւ հետո ակնկալում են, որ մարդը դիմաց կանգնած, մարդը դիմաց կանգնած, այդ մարդը պետք է կարողանա հավասարակշռված վիճակում իր գործողությունները իրականացնել։ Չեմ արդարացնում ոչ ոստիկանի արարք, բայց խնդրում եմ երկողմանի լինի արդարությունը, այսինքն եթե մի կողմից կա բռնություն, մյուս կողմից կա բռնության կոչեր եւ շատ ավելի վատ արձագանք